բայց ես ուզում եմ նրա ուղղություն խնդրեմ, որ ես չեմ կարողանում ես փրկել, ու եթե գա մի օր, որ դու ինձ մեղադրես, դու մենակ մի բանի համար կարաս ինձ մեղադրես, որ ես չկարողացամ ես փրկել, ինձ ու քեզ, մենակ դրա համար։ Ես իսկապես իմ համար այդքան չեմ մտածում, ինչքան քո համար եմ անհանգստանում։ Օր չկա, որ ես քո համար չաղոթեմ նույնիսկ։ Նա որոշել, որ Սոնան պիտի անգելի խնամքով զբաղվի։ Ես էլ մաման էլ իմ ամենակ մի բանի մասն եք մտածում ռիտ, որ անգելի համար լավ լինի, անգելի շարունակի խոսել, մենք մեր հաճույքի համար չենք Սոնային ես տանը պահել։ Անգելինային խնամող պետք չի, ես կամ, դու կաս, Ռիտան կա, մաման կա, ու մենք բոլորս ամեն ինչ անում ենք, որ երեխան իրան լավ զգա։ Մենք մեր մասին մոռացել ենք ամեն ինչ ու զբաղվում ենք Անգելինայով։ Նոր մարդը, օտար մարդը, ինչ պետք է տա այդ երեխուն։ Ռիտարի հետս։ Ինձ, ես չգիտեմ մոտենամ ներքև ու մարդ չկար, ես չգիտեմ որ բժշկին մոտենամ, մեքենայի մեջ մարդ կա ու անգիտակից վիճակում է, խնդրում եմ մի բան արա, հա։ Լավ, դու հիմա հանգստացի, ես հեսա կասեմ պատգարակ կիջացնես, սպասի։ Չա եղել Մելիք։ Մեքենայի տակ եմ ուեցել, ես չգիտեմ ինքը ոնց դուրս եկավ մեքենայի առաջ, ես չգիտեմ որտեղից հայտնվեց, բայց սիրտ աշխատում այմ, Լուսիկ ասա, որ ամեն ինչ լավ կլինի, ասա, որ կապրի, ասա, որ… Մելիք, հանգստացի հիմա, ու Լուսիկ հեզ ինչ եմ ասում, շատ լավա, որ դու ես բերել ու հենց քո մեքենայով, հիմա այստեղ նստում ես ու հանգստանում ես, ես հեսա բժիշկը կանչեմ, լավ, ամեն ինչ լավ կլինի, Մելիք, նստի ստեղ ու ինձ սպասի, ոչ մի բան չձեռնարկես, լավ։ Ճիշտ հասկացի, ես այդ աղջիկ դեմ ոչ մի բան չունեմ, ուղղակի ես չեմ ուզում ես տանը ավելորդ լինեմ,
ու կյանքում ավելորդ չես լինի, որտե դու Անգելի մայրն ես։ Անգելի ինձ չի սիրում, չի ընդունում, նույնիսկ որպես քո քույր։ Ու ես չգիտեմ, եթե Սոնան գա, հնարավոր է, որ ես ընդհանրապես չկարողանամ երեխուն մոտ գնամ, շփվեմ հետը։ Ես ընդամենը քեզ խնդրում եմ, թող այդ աղջիկը չգա։ Անգելը կսիրի քեզ, լսում ես, ես վստահ եմ, որ կսիրի, ու հասկացի ես ամեն ինչ ժամանակավոր է, հավատա այդ աղջիկի իմ աչքի լույսը չի, բայց այդ աղջիկը նենց արեց, որ Անգելը խոսա, մի բառ ասի, հավատա հենց Անգելը իրան լիարժեք լավ զգա, ես ինքս անձամբ կխնդրեմ, որ Սոնան գնա։ Միլացի, լսում ես, ուղղակի հասկացի, որ ես ամեն ինչ ժամանակավոր է, քո կարգավիճակն էլ ժամանակավոր է, հենց Անգելը իրան լավ զգա, ամեն ինչ ընկնելու իր տեղը, քո համար էլ հեշտ դառնալու։ Հավատա, Ագնեսի հետ ավելի դժվար է լեզու գտնելը, քան Սոնայի, Սոնան քեզ կօգնի, լսում ես, հանգստացի, ես գնամ Սոնային ներս կանչեմ, դու փորձի հանգստանաս, լավ։ Ես? Դու ինչ? Ինձ ոչ մի բան չունես ասելու, բացատրելու։ Գոնե ձևական փորձի ինչ-որ մի բան համոզել, ինձ ինչ-որ մի բան ասա, որ ես զգամ, որ ես տանը ես իր չեմ, ում կարծիքը ոչ ոքի չի հետաքրքրում, խնդրում եմ, ձևական ինձ էլ բացատրի, վերջի վերջո քո կինն եմ, չէ՞։ Աղջիկի ինչ եղավ։ Վերքը շատ խորը չի, մի քանի օր վիրակապով կմնաս ու վերջ։ Հիրոպը։ Վերջ։ Խոսենք։ Ես ուզում եմ ձեզ մի քանի հարց տալ։ Ինչ կապ ունի ձեր տղան Սոնայի հետ ու ուր տարավ Սոնային։ Սոնան իմ տանն է աշխատելու, և խորանը նրան տարավ իմ տուն։ Այսինքն կներես, բայց ես նախ պիտի իմանամ, ով ես դու Սոնայի կյանքում, որ նոր հասկանամ, պարտավոր եմ քեզ բացատրություն տալու, թե ոչ։ Սոնան իմ կինն է։ Կարծում եմ դժվար չի հասկանալ, որ ձեր մեջ ատելությունից բացի ուրիշ ոչ մի զգացմունք չկա։ Ես չեմ ուզում քեզ ինչ-որ հարցեր տալ, բայց ես մի քանի օրվա ընթացքում հասցրել եմ ինչ-որ բաներ հասկանալ։ Սոնան շատ ազնիվ մարդ է, ու չեմ կարծում, որ առած լիներ այնպիսի բան, որ քեզ իրավունք տար նրան այդպես քաշքշելու կամ նրա հետ այդ տոնով խոսելու։ Հիզուր եք ձեր վրա տես պատասխանատվություն վերցնում, դրա կարիքը հաստատ չկա, ու դուք չգիտեք, թե ինչ է եղել։ Չեմ էլ ուզում իմանալ, բայց ես շատ լավ տեսնում եմ, որ Սոնան չի ուզում քեզ տեսնել։
չի ուզում քո տանը ապրել եւ ամեն անգամ քեզ տեսնելիս աղջիկը ստրես է ապրում։ Դա ինձ համար բավարար պատճառ է, որ ես հասկանամ, որ մեղքի ամբողջ ծանրությունը քո սրի վրա է, ոչ թե Սոնայի։ Եվ որ դու ես նրան մեղացրել, ոչ թե նա քեզ։ Լավ կլինի գնաս ու մի քանի օր Սոնային հանգիստ թողնես։ Աղջիկը հիմա այն վիճակում չի հոգեբանորեն, որ մտածի ձեր հարաբերությունների մասին։ Սոնայի մայրը հիմա հիվանդանոցում է, մեզ մոտ պառկած է և պատրաստվում է վիրահատության։ Ծանր վիճակում է բավականին։ Ես վիրահատելու եմ նրա մորը, փոխարենը Սոնան, ապրելու է իմ տանը և խնամի իմ թոռնիկին։ Կարծում եմ հասկանում ես, որ եթե դու խանգար ես, խոչընդոտ ես ինչ-որ բանով Սոնային իմ տանը աշխատելու, ապա Սոնայի մայրը պատշաճ բուժում չի ստանա։ Հասկանում եմ, որ ասածս կոպիտ է հնչում, բայց ես ուրիշ տարբերակ չեմ տեսնում քեզ թափեցնելու համար։ Եթե դու ուզում ես Սոնային օգնած լինել, եթե ուզում ես նրա համար ինչ-որ բան անես, ապա Բագրատ, գնա ու հանգիստ թող աղջկան։ Նորություն կա։ Լսի, ճիշտ ասած, ինքը իմ բաժանմունքում չի ու իմ հիվանդների մեջ չի մտնում, բայց ես գիտեմ, որ իրան վիրահատարան են տարել ու մոտը բժիշկ կա։ Լսի, խնդրում եմ, քեզ հնարավոր չի մի բան ճշտել, ինչ-որ մեկից մի բան հարցնել, ախր ես ինձ չեմ կարող, իմ սիրտը տարակում է, հասկանում ես, այդ մարդուն տարել են վերա կենտրոնացման բաժանմունքը, ոչ մի նորություն չկա, ախր մեկնու մեկդ մի բան ասեք, ինչա պետք է անել։ Մի րոպե, Մելիք, հանգստացի։ Արի գիտես ինչ անենք, արի միասին բարձրանանք վերև, ճիշտ է ինձ չեն թողնի մտնեմ վիրահատարան, բայց կփորձեմ խոսել բժշկի հետ, արի բարձրանանք։ Հանգիստ։ Սոնա։ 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 Մենք բան էինք, չէ՞ պայմանավորվել։ Ես քեզ ասացի չէ՞, որ մի քանի րոպե սպասես։ Ինչ ես անում, ուր ես գնում։ Ես ամեն ինչ լսել եմ։ Ռիտային էլ, Ագնեսին էլ։ Իրանք չեն ուզում, որ ես ձեր տանը մնամ։ Իրանք ատում են ինձ։ Մեծ հաշվով ճիշտ են անում։ Անգելը ծնողներ ունի, հարազատներ։ Ես հաստատ չեմ կարող այնքան սեր ու ջերմություն տամ, ինչքան որ դուք։ Ես ավելորդ եմ ձեր տանը։ Այդ դեպքում ոնց կբացատրես։ Անգելը ինչի առաջինը քանում ու տվեց։ Ինչի Անգելի առաջի բառը Սոնա էր։ Չգիտեմ։ Ուղղակի այդ պահին ես է երևի նրա կողքին։ Չէ, Սոնա, Անգելը իրոք ուզում է, որ դու իրա կողքին լինես։ Անգելը քո կարիք ունի, հասկանում ես։ Ես քեզ կյանքում չէի խնդրի, որ դու մնաս մեր տանը։ Կյանքում չէի ասի, եթե չզգայի, որ Անգելը իրոք քո կարիք ունի, քո կողքին ինքը իրան լավ ազգում։ Ու ես կյանքում ոչ մեկին ոչ մի բան չեմ խնդրել։ Ու մի մոռացի, որ ես քեզ չեմ ճանաչում։ Ես չգիտեմ քեզանից ինչ սպասեմ։ Ու քո կարծիքով մեր որոշումը ռիսկ է, ինչի՞։ Որ քեզ չենք ճանաչում, բայց մեր տունն ենք թողում։ Մնա։ Քեզ պետք է որ մնաս, որ մամայիդ օգնես։ Մեզ էլ է պետք, որ դու մնաս Անգելի համար։ Ես մշտական չի։ Գնացինք։ Thank you.
Սոնան այսօրվանից տեղ է մնալու։ Ու չգիտեմ ինչ կան ժամանակով։ Այս էի ուզում ասեի, սրա մասին էի խոսում։ Ես էր ձեր բոլոր հարցերի պատասխանը։ Ասա Լուսիկ, հեղին տանն ես? Ինչի ես զանգել? Հեղին, ես քո թեմայով չեմ խոսելու, ես քեզ հետո կբացատրեմ, ես այլ տարբերակ չունեի, հիմա ուրիշ բանի համար եմ զանգել։ Ինչ ա եղել? Հեղինը Մելիքն աստեղ, ավտոյի տակ մարդ ա գցել ու հենց իրա մեքենայով էլ բերել ա այդ մարդուն։ Հեղինը շատ ծանր վիճակում ա Մելիքը ու շատ խեղճացած ա, լավ կլինի ծնողներին տեղյակ պահեք, դե ֆլորացիոցային կարակ չասեք, բայց Բաբկենզյացյային ասա թող գա հիվանդանոց։ Կարա զանգես ասես։ Ես նման բան չեմ անի, ես չեմ զանգի, դու գիտես ինչ ա եղել, ոնց զանգեմ։ Դու զանգի ասա, եթե համարը չունես կուղարկեմ։ Հեղին, խնդրում եմ քեզ, ախր այդքան բարեկամություն է կարել իրար հետ։ Եթե դու չես ուզում իրան զանգես, Մարիամին զանգի, վերջերս հաճախ են իրար տուն գնում գալիս, համարը կուղարկեմ, դու զանգի։ Հա հեղին, ուղարկի, լավ։ Աստված իմ, երբ այս մղձավանջը վերջանալու, հերիքա, հերիքա էլի։ Հանդո, նստի ա։ Չես հասկանում, որ քո այս պավասկից ես ինձ ավելի վատ եմ զգում։ Նունը չեմ կարողանում նստեմ, չեմ կարողանում քնեմ, տեղս չեմ գտնում, մինչև չտեսնեմ Բաքրատին, չհասկանամ ինչ ա կատարում, չեմ հանգստանա, բայց որ մի բան են չի ես զգում եմ, ու գիտեմ, որ ամեն ինչ շատ վատ ա, ու գնալով ավելի ա վատ լինել Նունը։ Հանդո, Հանդո ջան, հավաքի քեզ, հանգստացի, լույսը կբացվի, միասին կգնանք, լավ, կգնանք մեր աչքով կտեսնենք ինչ ա կատարվում, ես էլ կգամ հետդ։ Չէ Նունե, ես չեմ համբերի մինչև լույսը բացվի, սիրտս կկանգնի, սիրտս չի դիմանա, ես հիմա եմ քաղաք գնում։ Բայց… Ոչ մի բայց Նունե, ես հենց հիմա գնում եմ քաղաք։ Ես էլ եմ գալիս հետդ։ Չէ, չէ, դու չես գալիս, ես մենակ եմ գնում։ Ախր հասկացի, ես էլ եմ վատ զգում, ես էլ եմ հասկանում, որ ինչ-որ բան են չի, բայց լավ իմացի, ինչ էլ որ եղած լինի, Բագրատը մեր երեխեն ա, հասկանում ես ինչ եմ ասում, մերն ա, մեր երեխեն։ Հասկանում եմ, բայց չեմ հասկանում, թե դրանով ինչ ես ուզում ասես։ Ես չեմ ուզում, որ մենք մեր ձեռքով ավելի մեծ վնաս տանք մեր երեխուն, հասկանում ես։ Նունե, եթե պետ լինի,
արդարին փրկել, եթե պետ լինի արդարի անունը կեղտից լվանանք, ես հետ կանեմ, կանեմ նույնիսկ են դեպքում, եթե պետ լինի դրա համար երեխոստն ասել, որտև են ինչ որ հիմա կատարվումա, ավելի մեծ վնասա, կու երեխեն երջանիկա, լավա, ես չեմ հավատում դրան, էդ հերիք չի, ինքը հետը ուրիշ ելա դժբախտաստում նուն է, ինչքան կարանք, ես սատի ու խապկանքի մեջ ապրենք, եթե դու կարաս, ես չեմ կարա, իմացի նուն է, ես սուտ խաղաղությունը, մի օր պայթելու է, ու գիտես ոնց ա պայթելու, ընենց ա պայթելու, որ բոլորս մնալու են կրակի տակ, դրա համար ես պտի Բաղրատին տեսնեմ, ես պտի տեսնեմ ու հասկանամ ինչ ա կատարվում. Պատես զգում, հա, ջուր բերեմ։ Չէ, Մելիքի մտքում մենակ Սոնանա, ես հո տեսնում եմ։ Մարիամ, ես քեզ ասում եմ ինձ հավատա ու վստահի, իսկ ծնողներիդ հետ ես կգամ կխոսեմ։ Համբերի, Մելիքը իր Սոնայի մասին չի մտածի, իրա կյանքից կհանի, կյանքից էլ կհանի, մտքից էլ կհանի։ Ալո, Մարիամ ջան, Լուսիկնա, շրջկենտրոնի հիվանդանոցից, չգիտեմ ինձ ճանաչեցիր, թե չէ։ Հա, հա, ճանաչեցի, լսում եմ։ Հա, հա, լավ, լավ, ես հենց հիմա իրանց տուն կգնամ, լավ։ Ինչ ա եղել, ով էր զանգել, Մարիամ։ Մամ, ես Մելիքին տուն եմ գնում։ Ոնց թե, չո հասկացա, Մարիամ! Շահնությանկությունները ավելի վեր գերադասեի Անգելինայի առողջությունից։ Ես շատ լավ հասկանում եմ, որ եթե դու ինչ-որ մի բան որոշում ես, ուրեմն դու դրա շուրջ շատ երկար մտածել ես, ու շատ լավ գիտես, թե ինչ ես անում։ Ես կփորձեմ խոսել, կխոսեմ Ռիտայի հետ ու կբացատրեմ ամեն ինչ։ Կներես ինձ, ես շատ հարցերում եմ սխալ եղել, շատ։ Վայ, Մարիամ ջան, ես ինչ լավ ժամանակ եկար, հեսա Մելիքս էլ կգա, կնստենք իրար հետ հաց կուտենք։ Ֆլորա ջոջա, Մելիքը չի գա, որովհետև հիվանդանոցում ա։ Ինչ, ինչ ես խոսում, ինչ հիվանդանոց ա, աղջի։ Լուսիկն էր զանգել,
Ինչ է եղել Մելիքիս։ Ինչի համար է հիվանդանոցում։ Ինչ է եղել տղուս։ Չէ, մի անհանգստացեք, Մելիքի կյանքին վտանգ չի սպառնում, Մելիքի հետ ամեն ինչ նորմալ է։ Բա ինչ ես ասում հիվանդանոցում է։ Մարիամ ջան, խոսա, սիրտս արդեն պայթեց։ Լուսիկն էր զանգել, ասում էր, որ Մելիքը մարդ է գցել մեքենայի տակ ու հիմա այդ մարդու վիճակը շատ ծանր է ու Մելիքն էլ հիվանդանոցում է։ Չէ, հնարավոր բան չի, իմ Մելիքը այնքան ուշադիր իրա մեքենա վարում, ստեղ մի բան այն չի։ Ես գնում եմ հիվանդանոց։ Չէ, ես էլ եմ գալիս հետը։ Ո՞ւր ես գալի, ո՞ւր ես գալի։ Կսպասեք մինչև բանկ իմանամ, կզանգեմ ձեզ։ Չէ, բա ես չգամ, տեսնեմ երեխես ոնց է, հիմա վախեցել է։ Հանգստացի, ի՞նչ ես ողք կապե, կարող է ոչ մի բան չի եղել։ Բա ես խնդրում եմ, մնա Ֆլորայի մոտ, հենց ինչ որ բան իմանամ, կզանգեմ, կասեմ ձեզ, լա։ Ֆլորա ջոջա, խնդրում եմ, մի անհանգստացեք, հա։ Բաբկեն ձյաձին ճիշտ է ասում, կարող է ես եմ ինչ-որ բան սխալ հասկացել, կամ կարող է ամեն ինչ այդքան էլ վատ չի։ Վայ Մարիամ ջան, ես ինչ պատիժեր, ես ինչ անեցքեր, ես ով անից ես։ Ո՞նց եք ձեզ զգում։ Հիմա ավելի լավ է։ Դե լավ է։ Հիմա ձեզ կհետազոտենք ու կպատրաստենք վիրահատության։ Ամեն ինչ կանենք, որ ձեզ ավելի լավ զգաք։ Բայց ինչի տեղափոխեցին։ Այդպես ստացվեց։ Սա ավելի լավ հիվանդանոցը, ավելի լավ մասնագետներ ունենք և սարքավորումներ։ Բայց գիտեմ ինչն է ձեզ անհանգստացնում։ Հանգիստ եղեք, մեր կլինիկան պետ պատվերի շրջանակներում ոտես վիրահատելու։ Շնորհակալ եմ, հուսով եմ շուտ ոտքի կկանգնեմ, բերք չեմ դառնա ընտանիքիս համար։ Իսկ ինչ-որ մեկ ունեք, որ կարող եք զանգել, տեղյակ պահել, ինչպես եք։ Հա, աղջիկս գյուղում է, կուզենայի զանգել, ասել, որ հիմա չգան, իրենց գործերին նայեն։ Իսկ ուրիշ մեկը չկա, որ կուզեք խոսել հետը։ Չէ, ուրիշ մեկը չկա։ Ինչ եղավ է, քանի ժամա գնացել է, մի հատ լուր չկա։ Ընդամենը դեռ կես ժամա, որ տնից դուրս է եկել, իսկ մինչև շրջ կենտրոնի հիվանդանոց ահագին ճանապարհ է։ Իզուր ես հետը չգնացի, պետք է գնացած լինեի, թե չէ ինչ, նստել եմ ես քանի ժամա երեխուցս, լուր չունեմ։ Ում եք զանգում։ Ջա, ես էլ ուզում էի ձեզ զանգել, Մելիքը ասել է տուն, նորմալ է ամեն ինչ։ Սակո, դու ինձ ճիշտ ասա, ինչ է եղել քաղաքում, որ թողել ես Մելիքը մենակ հետ է եկել։ Պարզ է։ Ինչ նա պարզ, վիճել եք, կռիվ եք, արել ինչ է եղել։ Լավ կլինի, ինչ որ ժամանակ չխոսեք հետը, թող հանգստանա, ես էլ չգիտեմ ինչ են խոսել, ինչ է եղել, որ այդ վիճակում էր, բայց հասկանում եմ ձեր անհանգստությունը, պատկերացնում եմ ինչ վիճակում է տուն մտելու, ոնց է իրան պահում։ Այսինքն, ում հետ է ինչ խոսել։ Ֆլորա ջեջա, Մելիքը Սոնայի հետ է հանդիպել։ Չեմ հավատում։ Ես եմ մեղավոր, ինձ թվում էր։
Էլի այդ աղջիկը, էլի այդ աղջիկը պատուհաս դարձավ իմ տան գլխին։ Անիծվեր այդ օրը, որ Մելիքը ստարավ մատին մատանի դրեց։ Ֆլորա ծյոծյա։ Էլ Ֆլորա ծյոծյա չկա։ Ֆլորա ծյոծյան մեռած ու թաղած չի։ Մելիքը մարդ ա գցել մեքենայի տակ, հիմա այդ մարդը ծանր վիճակում հիվանդանոցում ա։ Ինչ։ Սակո ինչ ես թողել մենակ Մելիքին։ Ինչ ես այդ վիճակում Մելիքին թողել, հա՞։ Թողել ես, որ Մելիքը ղեկին նստի։ Ես ինչ եք անում իմ երեխու հետ, հա՞։ Ինչ եք անում։ Ես ինչքան ժամանակ պետք է անցնի, որ այդ աննամուսի անունը մենք էլ չլսենք, որ հանգիստ ապրենք մեր տան մեջ։ Եթե երեխուս մի բան եղավ, ես կսպանեմ այդ աղջկան, ձեռներով կխեղդեմ ես դրան։ Ռիտա, դու շատ լավ գիտես, որ ես ինչ խոսեմ Խորենը բարկանալու է ու շատ արագ ռեակցիա է տալիս, դրա համար դու խոսի հետը, ինքը քեզ հաստատ կլսի, եթե հիմա էլ չլսի, ոչինչ, հետո կլսի հաստատ, որ տեսնի, որ դու այսքան վատ ես։ Հավատա, ես ոչ մի բան անել չեմ կարող, որովհետև Խորենը ավելի կատի ինձ, կթշնամանանք, բայց դու պայքարի, գնա մինչև վերջը, հանձնվես ու արա ամեն ինչ, որ այդ աղջկան հեռացնես քո կյանքից ու Անգելինայի կյանքից, մի թող անեն այնպես, որ քո երեխան ավելի օտարանա։ Չեմ Էլիկ, լավ լուր չունեմ, ոչ մի լավ բան չեմ կարա ասեմ։ Ինչ ես ես ուղ ժամին եք եմ։ Կարող եմ նեզ գամ Բագրատ։ Հա, արի։ Ասել էիր առավոտը գգաս դրա համար։ Չդիմացա, ինչև առավոտ սիրտս կպայթեր։ Նստի, պապ։ Ես Սոնան տանը չի։ Բագրատ։ Մաման լավ, այս հատո մի քիչ անցնի է, ես քանի օր կգանք ձեր մոտ, ուղղակի հիմա… Բագրատ, ուր ա Սոնան։ Դուրս է եկել։ Այս ժամին, մենակ, ուր ա գնացել։ Դե հա, մոր մոտ ա գնացել, դե գիտեք, ես թերել լավ չի, ես օր էլ երևի կմնա այնտեղ։ Խապում ես։ Չէ, պապ։ Բագրատ, ես չեմ քո երեխեն, դու ես իմ երեխեն, ու ես տեսնում եմ, զգում եմ, որ դու խապում ես ինձ, աշկերիս նաև, որ հետդ խոսում եմ։ Իմացի, ես տեղի չեմ գնալու այնքան ժամանակ, մինչև Սոնան գա։
Դրա համար լավ կանես, որ ինձ ամեն ինչ պատմես ու ճիշտը ասես, որովհետև ես տեսնում եմ, որ Սոնան ստեղ չի ապրում։ Խոսա, լսում եմ քեզ։